Հազարին արույնսուն ութի օկտեմբերի 30-ին ազատության հրապարակում միտինգ է անում դաշնակցությունը, Վահան Հովանիսյանը եկել էր ասելու, որ դաշնակցությանը պետք է ժողովրդի ուժը։ Ժողովուրդը նրա հետ համաձայն չէ, նրանք հիշում էին, որ դաշնակցությունը Քոչարյանին պաշտպանելիս բազմաթիվ խոստումներ է տվել, թող դրանք իրագործի։ Այսօր հավաքը մի նպատակ է հետապնդում։ Սրանք կանգնել են դաշնակները, պաշտպանում են Քոչարյանի գործողությունները։ Ինչ հետաքրքիր լսել, տեսնել այդ գեղեցիկ գովազդից հետո ինչպես են իրենք ժողովրդին ինչ է մատուցելու։ Հիմա իմ աչքի առաջ տեսնում եմ, որ ժողովուրդը իրենց հետ համամիտ չի։ 1998-ի այսօրը Միացյալ Նահանգների նոր դեսպան Մայքլ Լեմոնն իր դիվանագիտական աշխատանքը կսկսի դեսպանատան շուրջ բետոնե պատնեշ կառուցելով։ Դա պարտադրված քայլի այն բանից հետո, երբ Քենիայում և Տանզանիայում ամերիկյան դեսպանատներ են պայթեցվել, որոնց արդյունքում կան զոհեր։ Դեսպանը հիշեցնում է, մեր դեսպանատան շուրջ երկու դպրոց կա, եթե պայթեցնեք, նրանք էլ կտուժեն։ 1999-ի այսօրը նախագահ Ռոբերտ Քոչարյանը ընդունում է նորընտիր կաթողիկոս Գարեգին II-ին և Կիլիկիո կաթողիկոսին։ Վերջիններս ցավակցում են Քոչարյանին հոկտեմբերի 27-ի դեպքերի արդի և վստահեցնում, որ վերջինի սառնասրտության շնորհիվ խուսափեցին նոր զոհերից։ Հոկտեմբերի 27-ի ողբերգական դեպքերի առիթով Հայաստանի ժամանում Ռուսաստանի վարչապետ Վլադիմիր Պուտինը վերջինս մոտ 20 օր առաջ էր հանդիպել վարչապետ Վազգեն Սարգսյանի հետ, որը 27-ի զոհերից մեկն է։ 10 օր հետո հեռախոսազրույց է ունեցել ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանի հետ։ Օդանավակայանից Պուտինը մեկնում է ազգային օպերայի շենք, որտեղ սպանվածների մարմիններն են։ Все, кто погиб от рук террористов, все были друзьями России. Как специально для нас это большая потеря. Այնուհետև Պուտինը ժամանում է Բաղրամյան 26, որտեղ հայտարարում է, որ աջակցում է նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Նա նաև ասում է, որ Ռուսաստանը պատրաստ է օգնել հայ իրավապահներին բացահայտելու հոկտեմբերի 27-ի անցագործությունը։ Այստեղ լրագրողները Քոչարյանին հարցնում են պաշտպանության նախարարության ներկայացրած վերջնագրի մասին։ Я похож на человека, с которым можно разговаривать языком ультиматум. Я думаю, вся моя биография говорит о том, что такие разговоры со мной позитивному результату никогда не приведут. 1999-ի հոկտեմբերի 31-ին տեղի է ունենում հոկտեմբերի 27-ի զոհերի ուղարկավորությունը։ Վազգեն Սարգսյանի դագաղի առջև Ռոբերտ Քոչարյանն ասում է, որ 99-ը թիվը իր համար սև տարի էր։ Ինքն արդեն կորցրել էր իր եղբորը Վալերի Քոչարյանին։ Այսօր ես հողերը մատնում իմ եղբորը։ Իմ հարկով, որ իսրել ենք գրչի պաստաղան էր ժողոտի երսական պայքարի բոլոր դրվարությունները։ 2000-ի հոկտեմբերի 30-ին Ռոբերտ Քոչարյանի պաշտոնանկության համար Ռուսաստանից Հայաստան ժամանած Արկադի Վարդանյանն ասում է, որ շուտով պետք է ավարտվի պայքարը։ Նա Քոչարյանին մեղադրում է Հայաստանն առանց հայերի թողնելու ծրագիր իրականացնելու մեջ։ Այդ մասին էր մտածում Էնվեր Փաշան, այդ մասին էր մտածում Թայլակ Փաշան, այդ մասին էին երազում երիտ թուրքերը, իսկ հիմա դա իրագործում են երիտ հայերը։ Քոչարյան, հերացիր! Նույն օրվա առավոտյան Վարդանյանի գրասենյակ էր այցելել ոստիկանությունը և դռները ջարդելով նրան հրավիրում էր 10 րոպեանոց զրույցի։ Վարդանյանը համաձայն է, մինչ այդ սակայն պետք է ավարտի հեղափոխությունը։ Ցուցարարների հետ ազատության հրապարակից նա մեկնում է Բաղրամյան 26, որպեսզի հաջողացնի Քոչարյանի հրաժարականը։ Աշխատակազմի ներկայացուցիչն ընդունում է երկու ցուցարարի և ասում. «Ձեր պահանջը կփոխանցենք նախագահին»։ Եվ հեղափոխությունն ավարտվում է ազատության հրապարակ վերադառնալով։ Իսկ ուշ երեկոյան ոստիկանությունը հենց բնակարանից բերման է ենթարկում և 10 օրով ձերբակալում Արկադի Վարդանյանին։ Վարդանյանի կինը հաջորդ օրը լրագրողներին ասում է, որ ձերբակալության պատճառը Վարդանյանի կողմնակիցների անօրինական երթն էր դեպի Բաղրամյան 26։ Ժողովուրդն ա որոշել գնալ դեպի պրեզիդենտի նստավայրը։ Մեկ տարի անց հոկտեմբերի 30-ին մտավորականները նկատում են, որ այդպես էլ չհասկացան այն առեղծվածը, որով Արկադի Վարդանյանը մտավ հայ քաղաքական դաշտ ու դուրս եկավ։ Առյուծի հոխորտանքով մտնում է քաղաքական դաշտ, նապաստակի վազքով փախավ, հետքը անգամ չթողնելով։ 2001-ի հոկտեմբերի 30-ին Ռոբերտ Քոչարյանը մեկնում է Վանաձոր։ Նրա տրամադրությունը բարձր է, նորակառուց ճանապարհով է եկել։ Քոչարյանն այցելում է Աղթալայի նորաբաց լեռնահարստացման կոմբինատ, որտեղ ընկնում է հիշողությունների գիրկը։ Լավ եմ հիշում 98 թվի Վանավարը, բայց պետք է ասեմ, որ այնպիսի մի տհաշ տեսարան էր ներսում, գրեթե հավատ չկար, որ հնարավոր է սա վերականգնել։ Բայց նաև այլ ընտրանք չկար, քանի որ հասկանալի է, որ միայն մոշուտելով այս ժայռերում ևս
ձորակով հնարավոր չի գոյատևել։ 2006-ի օկտեմբերի 30-ին Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարության միգրացիոն գործակալության պետ Գագիկ Գեգանյանն հայտարարում է, որ 1992-ից ի վեր երկրից հեռացել է 900 000-ից մինչև 1 միլիոն հայաստանցի։ Գործակալության պետը ավելացնում է, որ սկսած 2001 թվականից արտագաղթի ցուցանիշը մեր երկրում գրեթե զրոյի է հասել։